Ինչի համար, որովհետև գտեսնանք մեր ազգը մեմիևս լքված, կարծես թե թավաճանված ղեկավարներու կողմեն, ոչ թե կարծես թե իրականություններ կա ասոր մեջ, սուրյահայերը, միդլիստի հայերը երեսի վրա կլքված, այս իրականությունն ալ կա, շատ խոստումներ, բայց ոչ մի շնորհքով պատասխան չստացած ճշմարտապար. Այսօր պիտի խոսենք շատ կարևոր հարցի մասին, որ պիտի փորձենք վերլուծել այս իրականությունը և ծանոթացնենք ձեզ կարևոր կազմակերպության մասին, որ նախկին ազատամարտիկներ և այլ ներկա ազատամարտիկներ հիմնած են Միացյալ Նահանգներու մեջկաբրին, և այսօր պիտի խոսենք այս ազատամարտիկներու հետ, որոնք Արցախի պատերազմի սկիզբեն միջև վերջի օրերը ճակատի վրա բայկարեցան և այսօր հաղթական թուրս է գածենք, պիտի խոսենք Հայաստանի ներկա գածության մասին, Հայաստանի վետերաններու այդ կազմակերպությունը, որ գա նախկին գրվածներու թուրս լքված անձերու մասին, ուրեմն շատ երկար չի խոսին, բայց պիտի ծանոթացնեմ մեր հյուրերը այսօր, առաջի անձնավորությունը, որ գողքս կտեսնակ, ուրեմն Դիկրան Ռամազյան, բարի եկածեք, և երկրորդը կտեսնակ Գարեն Քալստյան, Հայթուկ կազմակերպության նախակահ և փոխնախակահ, Հայթուկ կազմակերպությունը, որ հիմնված է Միացյալ Նահանգներու մեջ, որը նախկին ազատամարտիկներն էին Արցախի և այսօր հոսքը գտնվի Միացյալ Նահանգներ, բայց մինչև այսօր զինվորական հարցով կսպաղին։ Ես իմ առաջի հարցումս պիտի դամ բարոն Քալստյանին, ինչ կտեսնակ, նախը սկսինք այդ սկիզբեն, ինչ կտեսնակ այս լքված վիճակը հայրենիքի, թշպախտապար, ազատամարտիկներու լքված վիճակը, այսպես ենք, որ այսօր մասմը գտնվի Միացյալ Նահանգներ, հոնդեղի գտնվողները ոչ մի դիրություն ունող չի գա իրենց գլխին, ովքեր են այս անձնավորությունները, ովքեր են այս ինչ տեսակի անձնավորություններ են, որ այսպես կոտնահարեն մեր ազատամարտիկները։ Նախ շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Պետրոս, խնդիրը գիտեք ինչում է, այնպես ստացվեց, որ մենք ռազմիդաշտում կարողացանք տանել հաղթանակ, որը պիտի հետո ուրեմն ամրագրեինք դիվանագիտորեն, որպեսզի արձանագրվեր ու ի վերջո լիներ պատերազմի ավարտը, որտեղ ինչպես գիտեք, առայժմ դեռ միայն զինադադար է կնքված, կա զինադադարի մասին փաստաթուղթ, չկա պատերազմի ավարտի մասին փաստաթուղթ, ցավոք սրտի պրոցեսը գնաց լրիվ հակառակ ուղղությամբ, ինչը նկատի ունեմ, ազատամարտը հիմնականում, դե գիտեք, կամավորականներ էին, երկիրը նոր պիտի ստեղծվեր, պատերազմը նույնիսկ ավելի շուտ սկսեց, սովետականությունը սադրեց այդ պատերազմը Հայաստանի և Ադրբեջանի միջև, կամավորականները մեկնեցին, հետո նոր ստեղծվեց հայկական բանակը, որը նույնպես շատ մեծ իր մասնակցությունը ունեցավ և բարեհաջող իհարկե պատերազմը հասցրեցինք ավարտին։ Սակայն այդ ընթացքում բազմաթիվ մարդիկ բնականաբար զոհվեցին, մոտ 7-8000 մարդ զոհվեց, կամ բազմաթիվ հաշմանդամներ։ Այդ մարդիկ հետո ստացվեց այնպես, որ քաղաքական պրոցեսները գնացին ուրեմն ռեալ արկա իրավիճակին հակառակ ուղությամբ, գնաց պարտադրված քաղաքականություն, քիչ-քիչ անկախությունը սկսեցինք զիջել, որտեվ այդ տարածքում խաչվում էին մեծ աշխարհաքաղաքական շահեր, Ռուսաստանի ազդեցությունը շատ մեծ է, իսկ ազատամարտիկները դրանք ոչ միայն, ինչպես ամբողջ այս ժողովուրդը, հատկապես ազատամարտիկները, դրանք ոչ միայն ռազմիկներ էին, ովքեր Ղարաբաղի համար կռվում էին, այլ նաև առաջին հերթին Հայաստանի անկախության մարտիկներն էին,
Մարդիկ այդ գաղափարով էին ոտքի կանգնել, որ մենք վերջապես ունենանք մեր սեփական պետությունը։ Եվ ցանկացած ոտնձգություն Հայաստանի անկախության նկատմամբ, բնականաբար պիտի նրանց կողմից հակադարձվեր։ Եվ ցավոք սրտի իշխանությունների կողմից որդեգրած բավականին կասկածելի քաղաքականության արդյունքում նման մարդիկ սկսեցին մեկուսացվել։ Գործեց նաև պարակտումների մեխանիզմը, ստեղծվեցին բազմաթիվ, շատ դեպքերում կեղծ ձևով, բազմաթիվ կազմակերպություններ, որոնք ներկայացնում էին ազատամարտիկների, շահերի կոնֆլիկտ առաջացավ, շատ դեպքերում դա արհեստացին էր, օգտվելով շատ շատերի սոցիալական նեղ վիճակից, փորձեցին որոշակի շահագրգռության դիմաց նրանց քաշել քաղաքականության մեջ, ու ամենամեծ պրոբլեմը հենց դա էլ եղավ, երբ որ ազատամարտիկներին քաշեցին քաղաքականության մեջ, ինչ անթույլատրելի էր իմ անձնական կարծիքով, այդտեղից էլ առաջ եկան այն պրոբլեմները, որոնք ի վերջո բերեցին մեր ընդհանուր ազգային ուժի թուլացման։ Հարցը այստեղ միայն ազատամարտիկները չեն, նորից եմ կրկնում, որտեղ ծանր սոցիալական վիճակը ընդհանրապես մարդկանց շատ խեղճացրեց։ Ո՞վ է ազատ։ Ազատ է ապահովված մարդը, այն մարդը, ով ծանր սոցիալական վիճակում է, նրան կառավարելը բավականին հեշտ է։ Այսօրվա դրությամբ մենք եկել ենք կանգնել ենք այն փաստի առաջ, որ Ռուսաստանի խիստ գերծանր ճնշման ներքո երկիրը սկսել է զիջել իր անկախությունը, մտնելով տնտեսական միության մեջ, մի քարոզ է գնում, խայտառակ քարոզ, որ Հայաստանը ի վիճակի չէ ինքն իր անվտանգությունն ապահովելու, որ մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, ինչին ես անձամբ խորապես կասկածում եմ, որտեղ գոնե մինչև 92 թվականը Շահումյանի շրջան, ներառյալ նույնիսկ Մարտակերտի շրջան, հայկական զինված ուժերը հիմնականում կռվում էին սովետա-ռուսական բանակի դեմ։ Այն ժամանակ Ադրբեջանը այդքան ուժեր չուներ։ Այո։ Ասել թե ռուսները մեզ աջակցել են, հա զենք վաճառել են, մեզ էլ են վաճառել, թուրքերին էլ են վաճառել, ասել թե աջակցել են, իսկ հիմա ներկայացում է, որ որոշ վայ պատգամավորների կողմից Հայաստանի խորհրդանի ներկայացում է, որ եթե ռուսը չլիներ, մենք ոչ կհաղթեինք, այս արատավոր քաղաքականությունը ի վերջո բերում է հուսահատության, պարակտման ստրուկության։ Այո, արդյունքում կբերի դրան, ու շատ մեծ լարվածություն է ստեղծում բոլորի միջև։ Դրա համար էլ մենք ընկերներով ու տարբեր պատճառներով այստեղ հայտնված, հա, առաջին հերթին զուտ լեելնելով այն բանից, որ ժամանակին իրար հետ ճանապարհ ենք անցել ու ուրիշ բան որ չլինի, այդ հարազատությունը մեր մեջ կա, միավորվեցինք, այս մտահոգությունն էլ առավել ևս մեզ ստիպում է միավորված լինել ու սերտ կապի մեջ լինել Հայաստանի մեր ընկերների հետ, տեսնել թե ինչ կարող ենք անել այդ ծանր վիճակից օգնելու համար։ Գարեն, դու լուտենանտ է եղած ես, լուտենանտ։ Այո, այո, հայկական բանակի, եթե գարեն է պատճառած, մի խոսքով ասեմ, որ բանակի մեջ գրված ես, որ խմբի մեջ։ Ես Հրազդանի երկրապա կամավորական կոճոր ջոկատի կազմում եմ մասնակցել, ինչ որ մարտերի, բայց ինքս հայկական բանակի սպա եմ լեյտենանտ կոչումով 88 թվականից։ Ներգայիս բանակի։ Հիմա պահեստի սպա եմ, այո, պահեստի սպա եմ։ Շատ շնորհակալ։ Ուրեմն ես պիտի հարցումս ուղեմ Տիգրանին, բարոն Տիգրան Ռամազյան, որ փող նախակահ եղած է երկրապահության Վանաձորի։ Վանաձորի եւ ճակատամարտի մեջ եղած եք։ Փողեր ամանատար։ Քանի տարի պայքարած եք։ Ես մասնակցել եմ 91 թվին մինչև պատերազմի վերսի։ Okay, 96 թվին նոր արդեն պայեստազոր ենք անցել։ Բայց պատերազմը չի ավարտված, պաստորեն։ Դեռ այսօր էլ որ մարդիկ արդեն վետերանների միություն ունենք, ամբան, դա չի նշանակում, որ պատերազմը վերջացել է, իրանք ունենք արդեն մենք մեզ վետերան համարելու։ Դեռ ինչպես երևում է, պատերազմը նոր է սկսում։ Դրա համար մենք պարտադիր պատրաստ պետք է լինենք։ Պատերազմը նոր է սկսել, այսինքն ինչ է սել է գնաք պատերազմը։ Դա ես արդեն ինչպես Կարենը ասեց, որ Ռուսաստանի ճնշումները Հայաստանին, գալիս այն աստիճանը, որ մենք այդ ի վիճակի չենք, որպեսզի կարողանանք մեր երկիրը պահենք։ Մենք մեր երկիրը պահել ենք 91 թվականից 94 թվականի պատերազմի ժամանակ, առանց ռուսի միջնորդության։ Ռուսնա միշտ
այն ժամանակ սկզբի շրջանում թուրքերի հետ միասին հարձակումները ինք ներկազմակերպում, ճիշտ ասած թուրքերին հետ կնապ խելք չունեմ, որ նման հարձակումներ կազմակերպեն, ապերացիա կացում, ռուսի պատրաստած գործողություններ, եւ նմանատիպ շատ է եղել, իսկ վերջին պատերազմի վերջում Ռուսաստանի կողմից եկել էին կազակները, կազակներն էին, ներկան մարդիկ, նրանք կարելի ասել, որ ռուսել չեն կազակները. Ավելի ճիշտ է, այդ մարդիկ մեծ ներդրում ունեցան այդ պատերազմին, կամավորականներն էին. Չնայած ինչ որ խոսքեր այն ժամանակ ասում էին, որ իրանք որ մասը գրավեն, այդ մասը տալու են իրանց, իրանք բնակվեն, ապրեն եւ այլն եւ այլն. Եվ այսօր ցույց է տալի, որ նորից թուրքը բարձրացրել է գլուխը, ինչ գնով ուզում է հարձակումներ կատարի եւ չի ստացվում. Խոմ ռուսի հիմա չկա թուրքի սարմանի վրա, Ադրբեջանի սարմանի, մեր հայ ազատամարտիկները, մեր զինվորներն են կանգնած. Փառք այդ տղաներին, որոնք կարողացան այս վերջին շրջանում նամանավանդ բոլոր նրանց կողմից այդ սադրանքները, այդ որ ուզում էին մեջ քասեին մեր երկրին նորից պատերազմի մեջ, կարողացան դիմել, դիմակայել եւ համապատասխան պատասխան տվեցին. Դրա համար ես այդ տղաներին փառք եւ խորհրդային շնորհակալություն նրանց ծնողներին, որ նման զավակներ են մեծացրել եւ այսօր մեր Հայաստանի Հանրապետության սահմանները նրանց ձեռքում են գտնում ամուր դիրքերով։ Ինչ կարծիք ունի Կարեն, որ հավասիկ կտեսնանք իրողությունը շատ կընդառաջվի, շատ արագ ձևով, մեկ խոսքով, ինչ կարծիք ունի, արդյոք պիտի գործընցնի անկախությունը Հայաստանը։ Հայաստանը շատ, հայ ժողովրդը շատ հաճախ է եղել ծանր վիճակներում, բայց հայ ժողովրդը մի զարմանալի հատկանիշ ունի, չգիտեմ, ուշադրություն դարձրել եք թե ոչ, պատմության մեջ սովորական պայմաններում մերոնք զգոնությունը կորցնում են, բայց արտակարգ իրավիճակներում պատմությունը ցույց է տալիս, որ հայ ազգը ի վիճակի է համախմբվել ու լուծել իր ճակատագիրը ինքը։ Դա վերջի շրջանի, եթե դեպքերը ասենք, նույն երկրաշարժը սպիտակի լեննականի 88 թվականին, որը բերեց ամբողջ հայ ազգի մի այնպիսի գերկենտրոնացման ու այնպիսի աջակցության փոխադարձ, որ տեսնել էր պետք։ Նույն արցախյան պատերազմը, էլ եմ շեշտում, պատերազմին սկզբում գնացել են կամավորները, այն ժամանակ մենք չունեինք պետություն, բայց այդ կամավորները գնացին, պահեցին, բանակն էլ եկավ համալրեց, այսինքն հիմա էլ է ծայրահեղ վիճակ, ես վստահ եմ, որ այդ ընդվորում Հայաստանում կան բազմաթիվ ուժեր, ովքեր փորձում են այդ իրավիճակը կանխել, իմ մոտ չգիտեմ ինչու ներքին վստահություն կա, որ հայ ժողովրդը թույլ չի տա, մենք այդքան հեշտ չենք ձեռք բերել այս անկախությունը, որ այդքան հեշտ կորցնենք։ Իմ վստահությունը ինչ որտեղ այդտեղից է գալիս, որովհետև փառք Աստծո այդ մարդիկ դեռ կան, բոլորն էլ միգուցե առողջական խնդիրներն են, տարիքի խնդիրներն են, բայց կամքը շատ հզոր է։ Այո, կամքը շատ հզոր է, պլյուս մեր բանակը ինչպես ցույց են տալիս վերջի ուրեմն իրադարձությունները, գոնե մեր բանակը, բանակի բարձրագույն հրամանատարությունը այդ հարցում բավականին առողջ մոտեցում է որդեգրել։ Մեր պաշտպանության նախարարը ինքը հայտարարեց, որ մենք տարածքում ուրիշների խաղապահների կարիք չունենք, մենք ինքներս ի վիճակ ենք մեր անվտանգությունը ապահովել։ Ես կարծում եմ, որ իրենք այդ դա այդպես էլ կանեն, չգիտեմ, իմ մեջ շատ մեծ հույս կա, որ ժողովրդը թույլ չի տա անկախության կորուստ։ Այսինքն բանակը եւ կառավարությունը, ասենք, իրար չի համընդնիր գոր միտքեր, այսպես հասկացա ես, բանակը որ այդպես հայտարարություն գնայ, ուրեմն պետության հայտարարությունը չի համընդնիր իրար, այսպես կրնան գսել։ Անկեղծ ասած, կողքից նայողի աչքով այդպես է թվում, ինչ է իրականում բնականաբար մենք չգիտենք, որտեղ դա բարդ պետական քաղաքականություն է, ինչ խնդիրներ են ներսում լուծվում, ինչ հիմքի վրա, չգիտենք, բայց փաստացի ռեալ կա այդ իրավիճակը, որ մի կողմից կա քաղաքական իշխանության պարտադրանք մտնելու այս Ռուսաստանի հետ այդ միության մեջ, որը ենթադրում է մեր սահմաններում, իսկ այդ սահմանները իրենք նշում են ոչ թե Արցախը Հայաստանի հետ, այլ միայն Հայաստանի Հանրապետությունը, դա այսինքն սահմանազատելով Արցախը այդ միությունից, ստացվում է, որ առաջանում է պետական սահման Հայաստանի ու Արցախի միջև,
Da, mi anormal iravichak kstegtsi ete irakanatsi, vortev etpes menk hastat Artsakh gortsnenk, bats myus kogmits ka banaki hramanatarutyan et pahvatsk'a amen gnov u plus es verchi adarbejantsineri sadranknerin et ktruk hakaharvasnere, voron khuis en nershnchum vor amen depkum protses etpes chi gna, bats asumem ես չեի ուզենա դատողություն անել պետական վերին քաղաքականության մասին, որտեղ ինֆորմացիան բացարձակ քիչ է, մի քիչ էլ հավատս չի գալիս, որ ասենք երկու մարմիններ հակասության գնան, չնայած Աստված գիտի էլ ինչ ասի։ Հա, ինչ կսեի, Օրնարիա մար, այս մի քանի օր առաջ, ընդամենը 3-4 օր առաջ Թուրքիայի Ռուսաստանի մեջի գնկված էկոնոմիկական համերաշխությունը, ասենք բարեկամությունը, ասենք որ Թուրքիան եւ Ռուսաստանի որ իրար հետ միանան, այդ ասել է որ մեծ պենթուրքիզմի քոհիչունը եւ Հայաստանի վտանգը ավելի։ Ինչի համար խոսքի օրինակ եւ որ Իրանը ավելի աժան էներգի գուտա Հայաստանին եւ Հայաստանը չուզեր որ բարդատրությամբ Ռուսաստանի ինչպես կնայեք փաստաթղթերը այն։ Եթե թույլ կտաք երկու բառ կներեք Իրան ջան։ Եթե հարադառնանք տարածաշրջանին ընդհանուր գլոբալ առումով, բավականին ծանր պրոցեսներ են հիմա ընթանում այնտեղ, ամբողջ տարածաշրջանը հիշեցնում է մի վառոդի տակա։ Մերձավոր արևելքում, արաբական երկրներում, Իրաքում այդ իսլամիստներն են գլուխ բարձացրել, Թուրքիան ինքը բավականին խառը իրավիճակում է, ու ինչ որտեղ նրա նույնիսկ տարածքային ամբողջականությունն է կասկածի տակ այժմ առնում, որտեղ քրդական ֆակտորը կա, Թուրքիան փորձեց դեմ գնալ այդ ՆԱՏՕ-ին եւ դաշնակիցներին, ովքեր պայքարում են այդ մահմեդական ծայրահեղականների դեմ, ու դրա պատճառով բավականին մեծ խնդիրներ ունի իր երկրի ներսում, նաեւ գտավ այն լուծումը, որը թուրքերը միշտ գտել են։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ թուրքերը Գերմանիայի դաշնակիցն էին ու Գերմանիան պարտվեց, Թուրքերը անմիջապես լեզու գտան բոլշևիկյան Ռուսաստանի հետ, այնպես որ նույնիսկ Լենինի կառավարությունը մի ահռելի քանակության մոտ 1 միլիոն ոսկու զենք տրամադրեց իրենց, դա էլ օգտագործվեց հայ ժողովրդի դեմ, հետևանքները շատ լավ գիտենք։ Հիմա նույն բանն է գնում։ Ռուսաստանը մի կողմից է իր Ուկրաինայի նկատմամբ վարած քաղաքականության պատճառով համաշխարհային մեկուսացման մեջ հայտնվել, Թուրքիան մյուս կողմից, ու ինչպես Աստվածաշնչում գրած է, նման զնմանին կգտան է, եկել են նորից իրար գտել են։ Բնականաբար Հայաստան պետության համար դա մեծագույն վտանգ է, ու հենց այդտեղ է, ամբողջ պարադոքսը այդտեղ է, որ երբ որ Հայաստանի պետական իշխանությունը հայտարում է, որ մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, իսկ Ռուսաստանը 4 միլիարդից ավել զենք է տալիս Ադրբեջանին, ու Թուրքիայի հետ էլ պայմանագիր է կնքում տնտեսական, այդքանն ենք լսել, միգուցե այնտեղ նաև ռազմական թև կա այդ պայմանագրին, որին մենք տեղյակ չենք, ես չեմ իմանում վստահությունը որտեղից է գալիս, որ Ռուսաստանը կլինի մեր անվտանգության երաշխավոր, հատկապես երեք չենսոր արտգործնախարարը Ռուսաստանի հայտարել է, որ Ադրբեջան-Հայաստան ռազմական հակամարտության դեպքում մոտեցումը երկու կողմերին է լինելու է հավասար։ Իրենք պարզ հայտարարում են, որ իրենք Հայաստանին չեն պաշտպանելու։ Դա իսկապես շատ լուրջ խնդիր է։ Այդչափ հայտարարություններ վերջ գազմագերբություններուն, հայ գազմագերբություններուն մեծ մասը ընդունակ է Հայաստանին, որ մտնա այդ union-ի մեջ, ռուսական union-ի մեջ, այդպես կգարտամ ես։ Այսինքն փաստորեն մենք չենք հասկացած ինչ կատարեց Լենինի եւ Աթաթուրքի պայմանագիրը, Treaty of Moscow-ի պայմանագիրը, որ մեր քրխին մեմ եւս կսարկվի գոր այսօր։ Ներառյալ ասենք այսօրվա միջին արևելքի հայերու վիճակը, որ ոչ մեկի գազեստի հոգի չի, ամեն մարդ որ գխոսվի, ամեն մարդը որ գտնվի, ամեն մարդ դրամի առաջարկներ գնեմ եք խոսքով, կարծես թե լկված ժողովուրդ մենք, և ներառյալ սպիրկահայությունը այստեղ ամենիացյալ նահանգներու մեջ, որ տարբեր օրիենտեյշնի գծարա էին, լիբերալիզմի ավելի ճիշտ միասերական ուսմունքները որ գա, սո այդ առումով այստեղ գա հայտուկ կազմակերպությունը, որ նախապատրաստված է, պատրաստված է երիտասարդության, ինչպես ուսումնասիրության քետնի վրա տալու
քաղաքական եւ հոգեկան եւ վարմունքի սկզբում պաստորեն, ես այսպես հասկացա, ճիշտ է, հայտու կազմակերպության հիմնադրությունը, որ արդեն սկսած է իր կորձ այստեղը։ Հայտու կազմակերպությունը սերտ համագործակցությունների մեջ է մտնում բոլոր մեր հայկական կազմակերպությունների հետ, ընդհուպ նաև ամերիկյան կազմակերպությունների հետ։ Մենք մեր կազմի մեջ հիմնականում պատերազմի մասնակից տղաներն են, բայց դրա հետ միասին իրանք ունեն մտնել նաև յուրաքանչյուր անձ, անկախ նրանից պատերազմի մասնակից եղել է թե ոչ։ Մեր գործնեությունից արդեն երկու անգամ դպրոցներում, հայկական դպրոցներում հանդիպել ենք երեխաներին, ինչպես ամիս առաջ Հայաստանի Հանրապետությանը լեգիոնարների փոխնախագահ լեգիոնի անունից պարգևատրեց մեր հարգարժան պարոն Սինանյանին լեգիոնի մեդալով և պատվով անդամ քարտով։ Դրա համար մենք ունենք երեխաներ, որը նոր սերունդը ասացի պես, ուզում ենք, որ այդ երեխաները իրանց կողքին կանգնած են լինում ազգի հերոսները, երեխաները ոչ մեկին չեն ճանաչում։ Դեռ այն ժամանակ, սովետական կարգերի ժամանակ, դպրոցներում գոնե այդ հերոսների նկարները կպցրած էր լինում պատերին, որ իրանց ծանոթ չէին, գոնե գիտեին ով է, ինչ է, ինչով զբաղվում, ինչ հերոսը։ Այսօր լավ կլինի, որ մեր դպրոցներում, մեր ձեր կողքին, այս ժողովուրդ ջան, այսօր ձեր կողքին այդ հերոսները քայլում են և դուք էլ չեք նկատում։ Մենք ուզենանք, որ պարբերաբար հեռուստատեսությամբ բոլորն էլ մասնակցեն հաղորդումներին, չշարնակեն, որ դուք էլ իմանաք ով է, ով չի, ինչի ընդունակ և ինչի չի ընդունակ։ Մենք դպրոցների շատ մեծ դուրս եկանք, որովհետև այդ երեխաները այնպիսի հարցեր էին տալի, չէիր կարող նույնիսկ այդ երեխու ասածը ոչ թե պատասխանելու, այլ զգացմունքներդ երեխաների հանդեպ, այ հիմա նկարներ են ցույց տալի երեխաների հանդիպումներից, հայկազունների դպրոցն չէ՞ կարծես, հայկազունների դպրոցն է, հայկազունից վարժարան է, եւ մենք ունենք մասնագետներ մեր մեջ, եւ ունենք մանկավարժ, եւ ունենք բժիշկ, եւ ունենք իրավաբան ունենք, որը զբաղվում է օրենքի հարցերով։ Մենք ուզում ենք, որ ժողովրդի կողք կլինենք, ոնց եղել ենք, հիմա էլ նույն ուզում ենք շարունակենք։ Մեր հասցեն գրվածա, հեռախոսի համարները գրվածա, եթե մարդիկ կլինեն ցանկացող, որ մեզ միանան, մեր կազմակերպությանը, խնդրեմ մեր դռները բոլորի հանդեպ բաց։ Առիթից օգտվելով ես ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնեմ եղբայրներ Ստեփան և Սեթրակ Ասատուր և Շիշիկյաններին, որոնք այսօր մեզ սատարեն կանգնը, հատկացրել են մեկ սենյակ որպես օֆիս Լիլիթ Բեկրի հարևանությամբ, խորին շնորհակալություն Շիշիկյանների ընտանիքից։ Աստված ձեզ լինի պահապան, ոնց որ դուք եք մեզ այսօր կանգնել պահապան։ Հիմա եթե մեկը գուզե թիմել և անդամ դառնալ, ինչ պետք է հերացայնել կամ տարիքները եւ տարիքը սահմանափակ չի։ Որ տարիքին խնդրեմ, մեր դռները բաց են, մենք ամեն կիրակի օր առավոտյան 9-ից ժողով ենք ունենում, ամեն կիրակի օրը կարող են գալ, ծանոթանալ, լսեն, միգուցե մարդկանց ձեր չի տալիս, տիպողական բան չկա, թող մասնակցեն, լսեն, հասկանան, դուրը բաց է իրանց համար։ Okay, իսկ ես կուզեի մի քանի խոսքով բացատրեք, հիմա նկարները ցույց տվին, բայց միշնը ինչ է, միշնի մասին օրիենտեյշնը ինչ է այս գազմագերբության, հայտուկ ես բացատրեցիք, որ նախկին ազատամարտիկներն են, okay, բայց միշնը ինչ է, որովհետև այստեղը շատ տարբեր գազմագերբություններ կան, որոնք արդեն երիտասարդության մեջ կորզեր գնեն, որ մեկ խոսքով ինչ տարբերակ կա այստեղը, որ օրիենտեյշնի, որ պիտի կարողանանք բացատրել ժողովրդին և ժողովուրդը հասկնա։ Շոսո, շոսո։
Մեր կազմակերպության նպատակը, հիմնական նպատակը, ուրեմն այստեղ պաստորեն հայ երեխաների, հայ երիտասարդության ռազմահեղինասիրական դաստիարակությունն է, եւ ոչ միայն խոսքի վրա, այլեւ մենք պատրաստ ենք ունենալով համապատասխան մասնագետներ, տրամադրել ժամանակ, տրամադրել ուսուցում. Մենք այն կրթօջախները, որտեղ արդեն այցելել ենք եւ պատրաստում ենք այցելել, մենք այդ կրթօջախների ղեկավարության հետ ունենք պայմանավորվածություն, իրենք էլ են մեզ դիմել, որ որոշակի ժամեր հատկացնեն թեկուս հայ ժողովրդի պատմություն, թեկուս նույնիսկ ռազմագիտություն, իրենք մեզ խնդրել են, որ մենք ժամ տանք, դու կարող եք դրանով զբաղվել, միանշանակ, մեր նպատակը հստակ է, մեր համար հայ ժողովուրդը դա ամբողջ հայ ժողովրդն է, մենք որևէ բաժանում չենք դնում, ընդհակառակ մենք այստեղ համայնքում տեսնում ենք խնդիրներ, որ բնական է բազմազգ երկրում ուծացման խնդիրը կա, եւ Հայաստանի հայակենտրոն քարոշության կարիքը շատ կա, կա նաեւ դրա հետ միասին ճիշտ ինֆորմացիա ու ճիշտ պատմությունը ներկայացնելու խնդիր. Մարդիկ պիտի հպարտանեն իրենց հայրենիքով, որտեղ հայրենիքը իսկապես հպարտանալու տեղ թողել է։ Մենք այն շատ քիչ հին ազգերից մեկն ենք, որ այսօր հերիք չի պահպանվել ու ունեն նաև անկախ պետականություն։ Հա, ունի դժվարություններ էլ, բայց մենք ունենք անկախ պետականություն։ Այն մարդիկ, ովքեր կերտել են այդ պետականությունը, որոշակի լուրջ ճանապարհ են անցել, որը նաև ուսանելի պիտի լինի ուրիշների համար, որտեղ եթե մենք չգիտակցենք, որ Հայաստան պետությունը դա մեր հայրենիքն է ու մենք պիտի հոգով սրտով այդ երկրի հետ կապված լինենք, մենք 3-4 սերունդ հետո պարզապես կկորցնենք մեր ազգը, ինձ այդպես է թվում։ Այսինքն, մեր ծրագիրը նախ հնարավորության սահմաններում մաքսիմալ ռազմահայրենասիրական դաստիարակությունը մատաղ սերնդի։ Դա արվելու է մի քանի ձևերով։ Նախ ասեցի, դասախոսություններ որոշակի, երկրորդը ապագայում մենք ենթադրում ենք աջակցություն, այդ թվում նաև մեր հնարավորությունների սահմաններում ֆինանսական աջակցություն մեր ապագա ուսանողներին, հայ երեխաներին լավ կրթություն ստանալու ու իրենց այդ կրթությունն ու գիտելիքները եւ հայ համայնքին այստեղի եւ Հայաստանին ծառայացնելու համար։ Մենք որոշակի ուրեմն աջակցության ծրագրեր արդեն նախատեսել ենք, ունենք, ինչ որ արվում է անվճար, խնդրում եմ դա հաշվի առեք, ոչ մեկի մոտ թող հանկարծ մտավախություն չառաջանա, թե ինչ որ ուրիշ խնդիրներ կան, ոչ, անվճար իրավաբանական խորհրդատվություն հատկապես նոր եկած հայերի համար, ովքեր դժվարություններ ունեն այստեղի օրենքները իմանալու եւ կողմնորոշվելու։ Մենք հիմա պատրաստում ենք մի բավականին լուրջ ծրագիր, նյութական մասը ձեռնարկը կարելի ասել համարյա թե ամբողջությամբ պատրաստ է, խոսքը ինչին է վերաբերում, տարերային աղետների ծանր պատահարների ժամանակ առաջին օգնություն ճիշտ պահելաձև դրսևորելու մասին ձեռնարկը պատրաստ է, մասնագետները կան, պիտի փորձենք նաև այդ ուսումնական կենտրոն Աստված հաջողի դա հիմնել, ուսուցանել, որտեղ ցավոք սրտի Կալիֆոռնիան էլ Հայաստան նման մի տեղ է, երկրաշարժեր են լինում, պրոբլեմներ են լինում, մենք էլ մեր կողմից ուզում ենք իշխանություն, մենք գիտենք, որ իշխանությունը դրան զբաղվում է, որոշակի ծառայություններ դա կարզում են, մենք էլ ենք փորձում։ Ես դիտեմ, ասեմ, մենք հերացան ենք, ժողովության ինչ կա, հրամեցեք, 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 Ուրեմն կաչալեր եմ ձեր ռազը, բայց գիտեք ձեզի նման կազմակերպություններ բավականի կա, արդյոք ժամանակը չէ կազմակերպություն լավ, որ ներքաղ կազմակերպեք դեպի Հայաստան, Հայաստան կբարբվի գոր, ինչ օգուտ ասել, երևենք շատ լավ, շատ լավ հայեր և դուրսովա մնանք, իմ գազիքով թող կազմակերպությունը ստեղծվի, Ալլա միայն ու ներքաղտի մասին զորավոր կազմակերպություն։ Շնորհակալություն, ես ադոր վերապերյալ արդեն մեկ հատ հարցումը պիտի դայի, բայց ինքը Գարենը, բարոն Գալստյանը ինքը սա ռազմագիտական արդեն այդտեղ խորում միտքեր կա, եթե այդ մեկ խոսքի մեջ մտնակներ, ռազմապարը կա, որովհետև
ամեն դեպքում փորձեմ հարցին պատասխանեմ, շատ շնորհակալություն հարցի համար, երևի դա ամենաակտուալ հարցն է, որը բոլորիս է անհանգստացնում է, ես էլ եմ հայաստանցի, Տիգրանն էլ է հայաստանցի, իմ ընտանիքը Հայաստանում է ապրում, ես այստեղ միայնակ եմ ու չեմ էլ ուզում ընտանիքս բերել, տղաս էլ մյուս տարի հայկական բանակում գնալու է ծառայելու, կա այդ խնդիրը, ասեմ ձեզ, խնդիրը այստեղ շատ ավելի գլոբալ է, ստեղծել կազմակերպություն, որը կկազմակերպի ներգաղթ, ինչ որ առումով դա հազար ներողություն, բայց մի քիչ արհեստական միտք է ստացում, գիտեք ինչու, ոչ մեկ լավ կյանքից չի փախչում. Որպիսի լինի ներգաղ, դա պիտի լինի բնական, պարտադրաբար չես կարող դա անել. Շատ մարդիկ Հայաստանից դուրս են, միայն Ամերիկայի Միացյալ Նահանգներ չեն գալիս, Ռուսաստան են գնում, այլ երկրներ են գնում, ելնելով զուտ այն բանից, որ իրենք իրենց ընտանիքների նույնիսկ հացի փող չեն կարողանում աշխատել, որտեղ երկրում այդպիսի վիճակ է. Հավատացեք, որ այդ արտագաղթ ասածը 99%-ով պարտադրված իրավիճակ է, ու որպիսի լինի ներգաղթ, պիտի Հայաստան պետությունում լինեն այնպիսի տնտեսական հարաբերություններ, իրավիճակ, որ մարդիկ կարողանան գնալ ու վստահ լինել, որ իրենք կարող են ապրել իրենց ընտանիքը պահել։ Մենք փորձում ենք աջակցել այդ պրոցեսին, որ երկրում ստեղծվի կարգ ու կանոն ու լինի նորմալ իրավիճակ, անկախությունը ամրապնդված լինի, որտեղ վստահ ենք, եթե այդ ամեն ինչը լինի, եթե լինի ազատ տնտեսական մրցակցություն, չլինեն օլիգարխներ, չլինի այդ պետական այդ մամլիչ մեքենան, որը բարձ բուն իմաստով կուլակաթափ է անում ամբողջ գործարար աշխարը, եթե այնտեղ լինեն նորմալ, քիչ թե շատ տանելի սոցիալական պայմաններ, հայերի մեծագույն մասը առանց որևէ կազմակերպության քարոզի ինքը կգնա, որտեվ մեր համար, մեր երկիրը դա բնական վիճակն է, այստեղ ես իմ մասին կարող եմ ասել, սա շատ լավ երկիր է, շատ հյուրընկալ երկիր է, բայց ամեն դեպքում ես ինձ այստեղ այդքան լավ չեմ զգում, ինչքան ես Հայաստանում եմ զգում, ինչ որտեղ ես էլ եմ պարտադրված եկել։ Մեկևս հերացանալն ենք, հրամեցեք։ Հալո, բարի երեկո ձեզ։ Բարի երեկո, հրամեցեք։ Ես անչափ ներողություն եմ խնդրում, ես ցանկանում եմ երկու բառով ներկայացնեմ ամբողջ երևույթը, ծիրելի հայ ժողովուրդ, ինձ եմ բոլորի ոչ գաղափարական հասկացողությունը ինչու է կայանում այսօր, մի քանի ազնվություն Հայաստանի մեջ ադրբեջանի պասպորտներով մտան Հայաստան, թուրքեր էին, որը որ ամբողջ երկիրը քար ու կանդարեցին, հետ հրեցին երկիր հայկանը ողջ Հայաստանի, պետք է անպատճառ հետ մի քանի հոգու հանենք երկրից, ամբողջ հայ ժողովուրդը նորմալ վիճակում կապրի և կտախկասի Հայաստանը, ես քանի հոգին է պետ վտարել երկրից, որտեղ նրանք հայ չեն, լավելի չի անեն դրանք, որ համոզված ունենք, որ դրանք թուրքեր են, ինչ անեն դրանք։ Շնորհակալություն, Անստինգ Միսերացյանին, հրամեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հրամեցեք։ Այդ քաղաքացին խոսողը իրան հաղորդենք, ասենք տեսնենք ինքը առաջի անգամ կգնա Հայաստան։ Որ քաղաքացին, հերացայնողը։ Հերացայնողը, ասեք, առաջի գնացողը դու ես։ Շատ լավ, շնորհակալություն ձեր հերացայնին։ Շատ ձեզի շնորհակալություն։ Մերսի։ Ես մեկ միտք արդարացի դվի, այսինքն մի քանի շաբաթներ առաջ, մեր orientation-ը պետք է փոխվի, ընդհանուր մեր orientation-ը սխալ orientation է, ոս ընդհանրապես սպիրկի եւ սպիրկիայության, ինչ կկարծեիք, եթե հայտուկ կազմակերպության, ինչպես որսի ռազմագիտական ուսմունքներ վերադրվի, նախապատրաստվին երիտասարդներ, որ ծառայեն Հայաստանի բանակի մեջ, որպես հայկական բանակի, օրինական բանակի մեջ, արդյոք կկարողանան այդ միտքը հաջողցնել։ Շատ հնարավոր է այդ միտքը, եւ այսօր չենք կարող մենք բացարձակ ասենք, բարձրաձայն, որ կարող ենք այսպես, շատ հնարավոր է։ Ինչի համար ես ասի, որովհետեւ ուրիշ ազգեր կան, որոնք ունին երկհաղաքացիություն ունին եւ երթան իրենց երկիրին կծառայեն, եւ այստեղ ու կան սիթիզեններ են Միացյալ Նահանգներում, եւ լավ սիթիզեններ են, կամ վատ, ադի կարևոր չէ, բայց հետ որ կբանջվի իրենց տարիքեն, որ վերադառնան իրենց հայրենիքը եւ ծառայեն իրենց բանակին, ոչ մի դժվարություն չեն տեսնար, գնեն, իրենց orientation-ը ճիշտ դրված է, արդյոք այս կազմակերպությունը պիտի կարողանա այդ orientation-ը դա մեր ապակասերուններուն։
ճիշտ օրիենտեյշնները։ Արգելի Պետրոս, այդ հարցի շուրջ ասեմ ձեզ, որոշակի աշխատանք արդեն արված է։ Տեղյակ եմ պահում ձեզ, այս վերջերս նույնիսկ ձեր հեռուստատեսության այդ թեմայի շուրջ խոսքել եղավ։ Տեսեք, այստեղ խնդիրը ավելի շատ իրավական է, քան թե գործնական, ինչ առումով, որտեղ Ամերիկայի քաղաքացի հայ երեխան օրենքով չի կարող գնալ ծառայել հայ բանակում, նա պիտի լինի Հայաստանի քաղաքացի, Հայաստանի բանակը դա զորակոչային բանակ է, որտեղ ծառայում են 18 տարին լրացած հայ երեխաներ, կամավոր գնալ օրենքում այդպիսի բան նախատեսած չէ, սակայն դա ես ենթադրում եմ, որ եթե նման մեծ հոսք լինի, հաստատ Հայաստանը օրենքը կփոխի, անշուշտ։ Մենք այստեղ պիտի փորձենք դա անել, Հայաստանում դա արվում է։ Ես ասեմ ձեզ, Հայաստանում այդ հայկական լեգիոն կազմակերպություն կա, դրա մասին այստեղ ինձնից առաջ խոսվել է։ Օրինակ, ես այդ կազմակերպության փոխնախագահն եմ։ Անցած հանդիպմանը ես չեմ եղել, ես ձեզ տեղյակ եմ պահում, ես հայկական լեգիոնի փոխնախագահն եմ։ Մենք Հայաստանում բացում ենք հիմա կենտրոն, որտեղ նախա զորակոչային տարիքի երեխաներին կոնկրետ Կոտայքի մարզի անվճար բոլորին, ուրեմն հրավիրել ենք գալու մարտարվեստ, որոշակի ռազմական պատրաստականություն անցնելու, որպեսզի նրանք արդեն բանակ գնան պատրաստված։ Դրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի երեխաներ են, իրենք հաստատ ծառայելու են, մենք էլ ուզում ենք, որ այդ երեխաները պատրաստված լինեն։ Այնտեղ էլ մեր կազմակերպության անդամները պատերազմի մասնակիցներ են, պլյուս նաև տարբեր զորատեսակների ներկայացուցիչներ, այսինքն տարբեր տեսակի ռազմագիտական փորձը կփոխանցեն։ Մենք էստեղ այդ հարցը արդեն քննարկել ենք մեր կազմակերպության մեջ, եղել է առաջարկ, ու ինձ թվում է ոչ շատ ուշ ապագայում, ավել շուտ երևի եղանակների համեմատ, մենք ուզում ենք կեմպինգ կազմակերպել այստեղի երեխաների հետ, բնականաբար կլինեն նախորոք հանդիպումներ, ծնողների հետ զրույցներ, չեմ ասում միանգամից ռազմական, բայց պարզապես իրար գլխի հավաքվելով, թեկուզ սկսելով զրույցներից, որ նախ եւ առաջ պիտի այո, այստեղի մասին է խոսքը, նախ եւ առաջ պիտի հետաքրքրությունը առաջանա երկրի նկատմամբ, բանակի նկատմամբ, պատմության, դրան կհաջորդեն հաջորդ քայլերը, որոշակի այդ պատրաստություն անցնելը, էլ չասած, որ մենք հիմա արդեն սկսել ենք համագործակցել նաև ամերիկյան համանպատակ կազմակերպությունների հետ, վետերանական, և չի բացառում, որ մենք նրանց էլ կարողանանք ներգրավել մեր երեխաների ուսուցման մեջ ու փորձը տալու մեջ։ Իսկ եթե իրենք ուզենան գնալ Հայաստան ծառայել, դա ընդհանրապես չքնախ կլինի, որտեվ ամենառեալ հայրենասիրությունը հենց դա է։ Ծառայել իր բանակի մեջ։ Անշուշտ, իր երկիրը պաշտպանել, այսպես ասած։ Ինչ կսեք, որ այստեղ շատ հերոստատյուցի վրա գտեսնանք լուրեր, ական որ Հայաստանի բանակը իրար գսպանեն, այսպես գիտեմ, որ ամեն երկրի մեջ կա այդ թշպախտությունները, բայց ընդհանուր ինչպես կներգայացնեք բանակը, Թումպանագի լուտենետ ես եվ զարայեզ ես միջև այսօր խոսքի օրինակ, կեզ մեկ ուզեի լսել։ Գիտեք ոնց, բանակը մի ահռելի օրգանիզմ է, բազմահազարանոց, որին բնորոշ են և լավ հատկանիշներ, և վատ հատկանիշներ, կան խնդիրներ, լուրջ խնդիրներ, այդ սպանելն էլ կա, մյուսը կա, Հայաստանը փոքր երկիր, արձագանք շատ մեծ է լինի։ Ասեմ ձեզ, մինչև սովետական միության քանդվելը, մենք նաև ծառայել ենք սովետական միության բանակում, դուք երբեք որևէ թերթով որևէ տեղ չեք տեսնի, որ սովետական բանակում իրար սպանում են կամ ինքնասպանեն լինում, որտեվ արգելված էր դրա մասին խոսալ, բայց դա բավականի մեծ տոկոս էր կազմում։ Կա բացասական բավականին ֆոն, ինձ մի ուրիշ հուսադրող բան կա, որ հիմա ոնց որ թե ամերիկյան որոշակի այդ բանակային շրջանակներ շատ սերտ համագործակցում են օրինակ հայկական բանակի հետ և փորձում են իրենց փորձը փոխանակել, փորձի փոխանակման ծրագրեր են գնում, ես վերջերս բրիտանական զինված ուժերի ուրեմն ներկայացուցիչներ են հանդիպել, այսինքն այդ ընդհանուր ռազմական պատրաստականության հետ միասին նաև կարգ ու կանոնը կբարձանա։ Այո։ Չնայած դուք խնդրում եմ հաշվի առեք, որ պատերազմը չի ավարտվել, սահմանի վրա անընդհատ կրակոցներ են,
հոգեբանական առումով այդ 18 տարեկան, 19 տարեկան երեխաների համար այդ լարվածությանը դիմանալը շատ դժվար է։ Կա այդ խնդիրը, կա այդ պատերազմ ասածը խաղուպար չի, ամեն մեկը հոգեբանորեն չի կարողանում դա տանել։ Ցավոք սրտի նաև դժբախտ դեպքեր են լինում։ Բայց հույս ունենք, որ այդ ամեն ինչը կուղվի։ Ընդհանուր առմամբ մեր բանակը շատ լավն է, ուզոր է։ Ուրեմն գարաչարգենք երդասարտության, որ Մոյեմյանան հայտուկ կազմակերպությանը, նամանավանդ երդասարտության, այլ անձնավորություններ ու այլ, բայց նամանավանդ երդասարտության, որ կարողանան ստանալ գրթություն, ռազմագիտական գրթություն, հայոց պատմություն և տարբեր բաներ, որ կարևոր է հայ երդասարտի համար, ինչպես որ լսեցիք, կեմպինգներ վիրել է և կեմպինգներում գրնակ մասնակցիլ, ոնդեղը շատ բաներ գրնասորվի երդասարտը, եթե ովևէ մեկ անձնավորություն գուզե մասնակցիլ, գտեսնակ TV-ի վրա հեռախոսի թիվը 818-387-566 և երկրորդ համարը գտեսնակ, խնդրեմ գրեցեք և ադրեսը հայտուկ կազմակերպությունը ամեն գիրակի առավոտ ժամը 9-ին ժողով ունի այդ ադրեսի վրա, որ գտեսնակ 1211 Victory Boulevard, հույսով ենք, որ երդասարտությունը կմասնակցի այս փայլուն գազմագերբության, որ շատ կարևոր թիրկմը գկրավե համայնքի մեջ և երդասարտության մեջ, փոխանակ պաբլիկ սկուլներու մեջի երդասարտները սորվին համաշխարային գիտություն, գրնան կա սորվիլ հայտուրկ գազմագերբության մեջ հայոց գիտություն և հայոց ռազմագիտություն։ Շատ կարևոր է, որ այս մեկին ընդառաջենք, որովհետև վերջիվերջով նախկին ազատամարտիկներ են, որոնք գտեսնակ շատ civilized, ոչ մեկ ցուցադրական չունին իրենք իրենց վրա, շատ civilized ծևի, շատ պարզ ծևի եկած են և գխոսին և առանց իրենց իրենք իրենց ցույց տալու զենքերու ցույց տալու կամ բաշտոններու ցույց տալու, շատ համեստ իսկական ազատամարտիկի սկզբունքով և առաջ երթալով այսպես կլա և ոչ թե կտեսնանք այդ բարձր տարազները, մեդալները, որ չենք գիտեր շատ անգամ Salvation Army են գարնվի կամ Big Five Sport են գարնվի, որ իրենց վիզերում վրա կգախեն բազմահազար, անոնց մասին չենք խոսիր, մենք խոսինք իսկական գազմագերբություններու մասին և գազմագերբության մասին, որ գրնա ավակա սերունդին շատ օգտակար դառնալ և ավակա սերունդին գրտել ասկային վիճակի մեջ, նամանավանդ այստեղը։ Քիչ առաջ լսեցիք Գարեն Քալստյանի խոսքը, 18 տարեկան երիտասարդը ճակատի վրա ձանրափերված է և այդ վիճակի թիմանալ գա, այստեղը նա երիտասարդությունը ձանրափերված է public school-ներու ուսմունքով սիրելներ, սիրելի ծնողները սերգու խոսքով գուզեն փաստադրել, ինչի համար ձանրափերնված է երիտասարդը liberalism-ի, միասերական ուսմունքի, դրագի, գենգի, այս բոլորը երիտասարդության մեջ ձանրափերված է, ինչպես սահմանի վրա երիտասարդը այսօր բահակ կգենա պաշտպանելու իր հայրենիքը, այստեղ այդ նույն երիտասարդության վիճակը կա, որ մենք պետք է հասկանանք, բահակ կգենա իր հոգու վրա, շատ կարևոր է, ասի խորում միտք մնի, եթե մենք կարողանանք ըմբռնել և հասկանալ, ադորամար այդ երիտասարդը պետք է երթա մարզվի հոգու մեջ և ստանա ասկային և ռազմագիտական և հայոց պատմության հոգին, որ կարողանա ինքը այդ հոգեկան պայքարներում մեջ ընդդիմանա և հաղթահարե, մեկ խոսքով այս սել ուզեմ, որ եթե մենք կրնանք հասկանալ, կարևոր է, որ և շատ հետաքրքիր է, որ մենք գտեսնանք այսօր կազմակերպությունը, որ նախկին ազատամարտիկներ են և ես բավականին ծանոթ եմ, ովքեր են և իսկական ազատամարտիկներ են, հոնդեղ գա կոմենդոսի հետ, կոմենդոսի դեղակալ այստեղը, որ ես նգարներ ունինք կրնանք նույնից ցույց տալ, որ այս կազմագերբության մեջն է, կոմենդոսը ընդհանուր հրամանատարը Արցախի պատերազմի, այդ ժամանակ, որ պատերազմի մեջ էր, ընդհանուր հրամանատարը, ոչ թե այդ գեղ անունները, որ շատ անգամ գլսենք այս հրամանատարը կամ այդ էր, իսկական հրամանատարը պատերազմի, այդպիսի անձնավորություններ ընկնկրված են այս կազմագերբություններու մեջ, որ մեր ապակասերունդները գրնան պաշտպանել։ Ինչի համար կարևոր է,
երկրորդ գետը, շատ կարևոր է, որ երկրորդ գետը բացատրեմ։ Այսօր ինչպես որ գտեսնանք դակնաբային վիճակ աշխարհի շուրջի, հայության վիճակը, եւ որ մեր երդասարտությունը այստեղը գդարաբի դրագով, գենգով կամ դարբեր հարցերով անշուշտ է նախապատրաստություն ունի պաշտպանելու իր հայրենիքը կամ միջին արևելքի հայերը։ Նայեցեք, շատ բարձ ցեզի օրինակ մտամ ես ցեզի, որ կարևոր օրինակ մնե։ Գտեսնանք բազմահազար անձնավորություններ կերտան ճակատ-ճակատի գրվելու միջին արևելքի մեջ իրենց օրիենտեյշնը պաշտպանելու, իսկ մեր երդասարտությունը չունի այդ սկացումը, չունի այդ քիդությունը։ Օրինակի համար սուրյահայությունը շատ կարևոր է, այսպես կերևի, որ ամեն մեր ասկի, ամեն համայնքի ասկի զավակներ իրենք իրենցը պետք է պաշտպանեն, եւ իրենք իրենց ունին փաստորեն։ Սուրյահայությունը պետք է պաշտպանեն սուրյահայության, լիբանանահայությունը պատերազմի ժամանակ լիբանանահայությունը կպաշտպանեն, եւ երևի Հայաստանի պատերազմի ժամանակ շատ անձնավորություններ չկացին պաշտպանելու հայրենիքը, Հայաստանի ժողովուրդը, ազատամարտիկները պաշտպանեցին իրենց սահմանները, ինչպես որ այսօր գսա, բայց ինչի համար չենք կնարփոխել այս եւ մեկ դառնալ հավասիկ կազմակերպությունը, որ գրնա միացնել կամուրջը գավել այս ամեն ինչին եւ կարողակույն կորզը առաջ տանել մեկ խոսքով։ Այս միտքը առնենք, սերդենք եւ մեր երդասարտությունը խրադենք, որ մասնակցի այսպիսի կազմակերպությանը մեջ, որ կարողանանք մենք մեր օրիենտեյշնը ունենանք։ Սիրելիներ, շատ կարևոր է, որ մենք ունենանք orientation, orientation, առանց այդ orientation-ի մենք կորած ենք Սփյուռքի մեջ եւ նույնիսկ Հայաստանի մեջ, ինչպես որ գտեսնանք, առանց այդ orientation-ի գտեսնանք այսօրվա հայրենիքը թշպախտապար գտարնա ստրուգը Ռուսաստանի, մարդիկ կան գսեն առանց Ռուսաստանի չեն կրնար կոյադևել, սխալ է, մենք կոյադևեր ենք առանց Ռուսաստանի, առանց Թուրքիայի, առանց Օսմանյան գայացության կոյադևեր ենք եւ կկարողանանք նորեն կոյադևել, եթե մենք ունենանք մեր օրիենտեյշնը, շատ կարևոր է ասիկա։ Դեսեք, մենք շատ անգամ գխոսինք Իսրայելի մասին եւ հրյաներու մասին, հրյաներու համար թուրը բաց է իրենց հայրենիքը, 18 տարեկան դառնալու մեջ կամ դղա կամ աղջիկ կերտան իրենց հայրենիքին համար գծայրայեն, սխալ կամ ճիշտ, մարդիկ այդ օրիենտեյշնը իրենց վրա սիմենտի մեջ հիմնված է, իրենց մեջ դպավորված է, իրենք բարդականություն ունին ընելիք, բայց մեր բարդականությունը ինչ է, մեր ավակասերունդի բարդականությունը ինչ է, ասեմ ձեզ ինչ եղած է մինչև այսօր, կամ ապրիլ 24-ին ելնել Never Again Boral, կամ դրագնել, կամ փանդինալ, կամ կապիտալիզմին հետևել, կամ սխալ բաներու հետևել երթալ, ասկային օրիենտեյշնը մեզ չէ դրված, եւ ասիկա երդասարտության սխալը չէ, չէ դրված, հավատացեք, չէ դրված, ադուր համար մենք պետք է նախապատրաստենք եւ սկսենք տալ, որ ես երդասարտությունը ստանա եւ կարողանա ադուրումով առաջ երթալ։ Գարցիկով քիչ մի երկար խոսացանք, շատ տեղիներ, ուրեմն ես կուզեի մի քանի խոսք ցուցեք այս կազմակերպության մասին, որ կարողանա երդասարտությունը սկսի մտադրություն ունենալ քալում եք խոսքով։ Օրինակ նույնը նա, ոնց որ մենք այսօր այս տարիքներն իս առաստաղներս նորից տարին պատերազմից տարիներ հետո հավաքվել ենք իրար կողքի թիգունք են կանգնում, ինչի համար, մտածելով մեր ապագա սերնդի մասին։ Մենք մերը տեսել ենք արդեն, լավն էլ վատն էլ, տարիքներից էլ առել ենք, բայց այսօր որ տեսնում ենք ապագա սերնդը ճանապարհից շեղվում է, մենք էլ ենք մտածում, որ եթե այսօր շեղվեցին, վաղը կկործանվեն, շեղվել էլ է մի կում, բա որ կործանվեն։ Ինչի համար մենք օտար հողի մեջ, լինելով շատ խելացի ազգ, համարվելով կործանվենք։ Պատմություն ունեցող ազգ մենք խոսքով։ Այո, դրա համար լավ կլինի, որ դիմեն մեզ, մենք էլ ձեզ հետ հավասար ընկերներ ենք, տարիքը կապ չունի, ինչով կարող ենք ձեզ կօգնենք, կառաջադիմենք, ինչպես Կարեն ասաց, ուսման հարցում կլինի, բարձրագույն հաստատություններում սովորելու հարցում, այնտեղ մենք ունենք որոշված պարգևատրումների չափանիշներ, խնդրեմ, մեր դռները բաց է, մենք ձեր կողքին ենք, ձեր հետ հավասար, ձեր թիկունքին ենք։
Դրա համար մենք ձեզանից գումար չենք ուզում։ Ուզում ենք, որ դուք ճիշտ հասկանաք և ճիշտ ըմբռնեք և լինեք մեր շարքերում։ Եթե կարելի է, մի քիչ խոսեցեք անդամներու մասին, հիմնադիր բորդի մասին, ովքեր են, բոլորը ազատամարտիկներ են։ Այո, բորդը բոլորը ազատամարտիկներ են։ Եթե կարող ենք անունները ունենանք։ Ինչպես ասեցինք, Էդիկ Էֆիաջյանը, Կամանդոսի տեղակալը, և Կամանդոսի կողմից ուղեգրված փաստաթղթով ինքը իրավունք ունի և հանդես գալ Կամանդոսի անունից։ Հա Էդիկը նա և ունենք Անահիտ Կարապետյան, միակ կին սպան, ավագ լեյտենանտ, նախկին պաշտպանության աշխատակից Անահիտ Կարապետյանը, ունենք Արմեն Սամսոնյանը հատուկ դասակից, կարծեմ ոստիկանություն, չէ՞ զինվորական ոստիկանություն, հատուկ նշանակության զորքերից, մեր լավ ընկերը, որ այսօր գտնվում է Լաս Վեգասում, իմիջալոց նրա շնորհիվ դրվեց Հայդուկ անունը, այս կազմակերպության Աշոտ Հարությունյանը, սահմանապահ զորքերի շտաբի պետ, Մանուկ Այվազյանը, մեր կուլտուրայի բաժնի վարիչը, ճիշտ ասած, վեց հոգի ունենք մենք բորդյակը։ Շատ բարի, ուրեմն այնտեղը կարևոր է, որ ժողովուրդը գիտնա ովքերը։ Այո, մենք պարբերաբար։ Եվ քաղաքական գուսակցությունը չէ, քաղաքական սկզբունք չունի, հայրենիքի զինվորներն են փաստորեն։ Մենք եղել ենք հայրենիքի զինվոր և մնացել ենք հայրենիքի զինվոր։ Այդոր համար քաղաքականության մեջ աշատ չեք մտնար և ժամանակը նա չի գա, այդ ինչ որ վտանք է հայրենիքին, այդ զինվորն է։ Մենք դրա պահում ենք։ Մեզ հետաքրքրում են ոչ թե ազգին բաժանող հատկանիշները, այլ ազգին միավորող հատկանիշները։ Մենք բոլորն էլ մեր հարազատն ենք համարում ու ի վերջո տեսեք, այդ նույն երիտասարդության համար մենք պատրաստ ենք դառնալ այն կամուրջը, որը իրենց կբերի, կծանոթացնի, նոր ընկերներ ձեռք կբերեն, ի վերջո դա էլ ինքը իրենով հարց է, որ կգան իրար հետ կծանոթանան, ժամանակ կանցկացնեն, ընդհանուր հետաքրքրության թեմաներ կծագեն, նաև դա ինձ թվում է շատ կարևոր բան է։ Ապագայում ուզում ենք նույնիսկ մեր ընկերը, որ ապրում է Լաս Վեգասում, Աշոտ Հարությունյանը, և այնտեղ մասնաճյուղ բացենք, այնտեղ հայության համար, անկել կարծես Լաս Վեգասումի շատ հրճվանքների երկիրը, բայց էլի մարդիկ պահանջ ունեն նման կազմակերպիչների, որպես իրանց երեխաներն էլ հայեցի մեծանա։ Այո։ Շատ բարի, ուրեմն, գարձեմ, թե մեր ժամանակը գահացնի, որ իր ավարդին, որովհետև ես ունիմ մեկ հատ վիդյոմը, որ պետք է վիդյով փակենք այսօրվա հաղորդումը, ես կուզեի երկու խոսքով, վերջի խոսքը ասենք Գարեն, եթե կարելի է, ժողովրդին ուղղած։ Հարազատներ, խոսքը սա է, սիրեք ձեր հայրենիքը, սիրեք Հայաստանը, ես վստահ եմ, որ սիրում եք։ Այն ջերմությունը, որը մեզ որպես հայ բոլորիս միավորում է, պահեք ձեր մեջ, փոխանցեք ձեր երեխաներին։ Այստեղ ոչ կազմակերպություն կապ ունի, ոչ էլ որևէ բան, մենք ամբողջ հայ ազգով մի կազմակերպություն ենք։ Եթե մենք իրար աջակցենք, իրար ցավերով ապրենք, մենք հավատացեք շատ դժվարություններ շատ ավելի հեշտ կտանենք էլ, մեր պետությունն էլ կլինի պինդ ու ամեն մեկս պարտավոր ենք դա անել, ամեն մեկ, ես գտնում եմ, որ դա պարտավորություն է, դա ցանկություն չի։ Եթե մենք հայ ենք, ուզում ենք մնալ հայ, ունենալ հզոր պետություն, մենք պիտի բոլոր սիրար աջակցենք։ Շատ շնորհակալ եմ պարոն Պետրոս ձեզնից էլ հրավերի համար, կազմակերպությունը իսկապես շնորհակալություն, այսքանը։ Ես կցանկանամ մեր հայ ժողովրդին առաջերդին առողջություն, երկրորդը, որ ճիշտ հասկանան, ճիշտ ըմբռնեն այս կազմակերպության գործունեությունը, սա իրանց համար է, թե իրանց երեխաների համար է լավ, Աստված բոլորիդ առողջություն տա, մի լույս առավոտ, ոնց որ ասեցին, ավել ճանապարհ ընկնենք դեպի Հայաստան, լավ օր, մի գեղեցիկ պայծառ առավոտ, կարծեմ բոլորն էլ ուզում են մի անգամ գոնեք դա։ Շնորհակալ ենք երկուքիդ, որ եկաք և խոսեցանք այս կազմակերպության մասին և միևնույն սկսեմ առաջ, որ փակենք հերախոսի թիվը կտեսնակ, կրեցեք, եթե որևէ մեկը չի գտնար հասցնել կրելու,
adresa nalga, iete gărnac, iete voci în zera, ți-ai nețec, ți-ai zic, da, mie mi-e văs herahosit i veră. Urămân ies și în oragaciun ca aici nu vor mezi miațan, care vor vor meni gherda sartucean, harțov, vor meri abacase urne spavâng, iete voci uriși mega bide spavâi, cam drag dealer bide spavâi, cam uriși de sago bide spavâi, ai spet că meni kitnang. Iete meni meri gherda sartucean, abaca seruntin dere cenc, urămân gorazen, e mer ască cu gori. Abaca seruntove vor ască cu coiana, e vergiru cu coiana. Abaca seruntove vor ghimnăvi, e mer sahmaneră. Găbaș pământ. Iete voci, iscabes corusti meci pe de lang. E vor gădestan, hama pacta da par, dogosa în vigeară, o să te asimilie și în meci. În cadrul amar bet, că ai spus că azma gerbuciuner vor caruana, ascain, e vrazma chidagan, hochid al abacaserul, nu vor, conem spirki meci, hai e mâna hai. Urăm mi ce ca și apat, e ca și apat, mi dice, de regiuciuner dam, suria e vera, mi-e mi-e văs, e vait, harțerobi de șarnagin, hosit ca și apat. Mi ce ca și apat, asbat sesel. Et mer hokik ne nach persuye